Դավիթ Ռոդրիգես եւ Էլինա Սիրոբ։ Գույն լուսումների օրը շատ հուզված էի։ Երկիս ընթացքում կարծում էի, որ արդեն ոչ մեկ չի պատտվելու։ Շատ ուրախ եմ, որ պատտվեցի իր համար, բայց երբ Հայկոն պատտվեց, այդ պահը չեմ կարող բացատրել, շատ երջանիկ է եւ շատ ուրախ է։ Ինքը շատ հետաքրքիր մաներաներով է երգում, որը ես ինքս շատ սիրում եմ։ En lo que llevo en esto de la música, resulta que empezar y bueno, con los ojos cerrados y ya desde casi del segundo 10 ver a tres personas, a tres coaches que se habían dado la vuelta, para mí ya, bueno, permitió que disfrutase de toda la performance, de toda la actividad y bueno, fue un momento increíble. Հետաքրքիր մի մարդ, հետաքրքիր տեսակ Հայաստանի ձայնում, որովհետև ինքը լինելով իսպանացի, իրա ուժերը եկել է փորձել մեր սիրելի Հայաստանում եւ մեր սիրելի Հայաստանի ձայնում։ La verdad que durante las audiciones a ciegas, sin duda fue un momento uno de los más emocionantes que he vivido. Մենամատ փուդում երկել եմ Դավիթի հետ։ Երկել են իմ սիրած երկերից մեկը՝ Ալեխանդրո Ֆերնանդես եւ Բիոնսեի Amor Gitano երգը։ Դավիթը շատ լավ է երգում։ Շատ ուրախ եմ, որ նա իսպանացի է։ Ընդհանուր առմամբ կարծում եմ շատ հետաքրքիր է քնչելու։ Շատ հետաքրքիր։ Ես շնորհավորում եմ, համոզված եմ, որ սա ստացված դուետ է։ Y lo que le deseo tanto a ella como a todos mis compañeros es que ojalá pudiesen ganar todos, ¿no? Pero que se diviertan, que salgan ahí a comerse el escenario, que se lo pasen súper bien, porque siempre lo mejor es, lo mejor siempre está por llegar. Այս երգը կլինի ուղղակի պոզիտիվ մեր դալիճի եւ հանդիսատեսի համար։ Կարծում եմ մեզ մոտ կստացի ամենից լավ։ Եվ այսպես Հայկոյի թիմից բեմում են Էլինա Մարկարյանը եւ Դավիթ Ռոդրիգեսը։ Մենա մարդը սկսված է։ Viene, quédate conmigo, dame el corazón. Vida mía, estoy muriendo lento en mi prisión. Anda, dime lo que sientes, quítate el dolor y deja de sufrir y escapa con mi amor. Después te llevaré hasta donde quieras, sin temor y sin fronteras, hasta donde sale el sol. Contigo soy capaz de lo que sea, no me importa lo que venga. Porque hacia dónde voy. Y soy tu gitano, tu peregrino, la única llave de tu destino, el que te cuida más que a su vida. Soy tu ladrón. Soy tu gitana, tu compañera, la que te sigue, la que te espera. Voy a quererte y aunque me saque el corazón. Y aunque nos cueste la vida, y aunque duela lo que duela, esta guerra la ha ganado nuestro amor. Esta guerra la ha ganado nuestro amor. Yo nací para tus ojos, para nadie más. Siempre voy a estar en tu de mi alma, corazón de tempestad. Dime por dónde ir. No, no, no. Después te llevaré hasta donde quieras, sin temor y sin fronteras, hasta donde sale el sol. No me importa lo que venga, porque hacia dónde voy.
soy tu gitano, tu peregrino, la única llave de tu destino, el que te cuida más que a su vida. Soy tu ladrón. Soy tu gitana, tu compañera, la que te sigue, la que te espera. Voy a quererte y a que me saque el corazón. Y aunque nos cueste la vida, սա իսպանական մի տրամադրություն էր Հայաստանի ձայնում, բայց հավաքվեք, որովհետև գալիս ենք հայկական իրականություն, որտեղ Հայաստանի ձայնն է և մենք պետք է խոսենք և ասենք մեր կարծիքը։ Հարգարժան մարզիչներ, պարոն Արմեն Մարտիրոսյան, լսում ենք ձեզ։ Գիտեք ինչ, հաջողության ամենակարևոր գրավականն է, երբ հանդիսատեսը հավատում է, հավատում է, որովհետև մյուս բաները անմիջապես դառնում են երկրորդական, թե տեխնիկան ինչպես է, ձայն կա, չկա, լսողություն, ռիթմ։ Երբ սկսում ես հավատալ, մի տեսակ ականջները սկսում են քեզ ենթարկվել։ Էլինա, ես քեզ հավատում եմ, ինչ գեղեցիկ ես։ Դավիթ ջան, քեզ հավատում եմ, բայց 80-85%-ով, որովհետև տեղ-տեղ միգուցե իմ ականջը շատ այլանդակ մի հատ հատկություն ունի, հենց այն պահին, որ ես ուզում եմ զմայլվեմ հնչյուններով, ինքնին ասում է հելո, հո, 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 հիշում ես, դու կոնսերվատոր ես, բանը սովորել ես, այսպես չի կարելի երկել, ու դա ինձ խանգարում, տեղ-տեղ երբ որ դողում էր ձայնը, ոնց որ կոտրում էր իմ ընկալումը, այլապես դու չքնախ մի զուգերք ստեղծեցիք, գեղեցիկ գրքոտ պատմություն պատմեցիք ինձ համոզելով, բայց ես ավելի զմայլվեցի Էլինային։ Շատ մերսի։ Շնորհակալություն։ Եվ արի վաս։ Я в корне не согласна с Арменом. Я поверила Давиду. И верила с самого первого слова и до самого последнего слова. Ну вот по-настоящему, ну рассказал, ну преподнес, ну попросил. Она бесспорно спела безупречно, как и на слепых прослушиваниях. Эта мелизматика, она абсолютно неповторима вообще. На слепых прослушиваниях она пела армянскую мелизматику, а сегодня она спела испанскую мелизматику с какими-то цыганскими вот этими мотивами. Это достойное уважение, потому что на самом деле очень немногие умеют работать со своим голосом. Но говоря о паре, бесспорно выиграл Давид. Սիրով լսում ենք ձեզ գեղեցկու հիսոնա։ Էլինան համեստա իր ավացքով, իր ասենց, բայց ձայնով, են ինչ որ ես լսեցի ու մի քիչ կտրված բաներ կար մեջը ձայնիդ ու շատ մաքուր է իր երգում։ Շնորհակալություն։ Մի հատ ինձ, դու Դավիթ մի նեղացի իմ վրա, բայց դու ունեիր արևելություն, որովհետև դա քո երգն էր, քո երգրի, ու ինքը քեզ չզիջեց ոչ մի։ Եվ այժմ մենք լսում ենք Հայկո ձեզ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ընկերներին իրենց տարբեր ու գեղեցիկ կարծիքների համար։ Ես ուզում եմ ասել, որ սիրելիներս, ձեր ելույթը ինձ համար կարող եմ այսպես բնութագրել, էլեգանտ ելույթ էր, թե ձեր այդ սև հագնվածը, թե այս երգի ընտրությունը, թե ձեր տարբեր մշակույթները, որը ներկայացված էր բեմի վրա։ Կուզենամ մի քիչ խոսել Էլինայի մասին,
Էլինան ինձ համար բացահայտում էր այս նախագծում, ընդհանրապես ուրախ եմ, որ Աստված քեզ ուղարկեց ինձ մոտ, Էլին ջան, ուրախ եմ, որ դու սենց համեստ հայուհի ես, բայց քո մեջ այնքան խորը մեծ աշխարհ կա երաշտական, և դու ամենակարևորը տիրապետում ես իսկապես լավ տեխնիկայի, որը քչերին է տրված։ Մենք միշտ ասում ենք սևերի մոտ կոկորդը ուրիշ է, դրա համար իրանց մոտ այդ ստացվում է, իսկ քո մոտ այդ ստացվում է, ու շատ հազվադեպ երգչուհիներ կան, որոնք այդ կարողանում են անել, դա անկեղծ։ Երկրորդը, ես քեզ ուզում եմ ասել, սիրելիս, ես քեզ երաշտական առումով, ես ուղղակի սիրահարված եմ քո արվեստի վրա, ինչ որ դու անում ես, և ես քեզ հետաքրքիր մի բան եմ ուզում ասել, իհարկե դրանից հետո ես կասեմ նաև իմ որոշումը, ես այսօր ինչ եմ որոշել, բայց նախքան իմ որոշումը կայացնելը, Էլին ջան, ես ուզում եմ քեզ ասել, որ ես սիրով ցանկանում եմ դեռևս մեկ գործ, որպես երաժշտական պրոդյուսեր հանդես գալ քո համար, ես շատ ուզում եմ քո համար գրել մեկ երգ, որը շատ կուզենայի, շնորհակալություն, և որը ամենակարևորն է, որ ես շատ կուզենայի քո հետ այդ երգը ես երգեի դուետով։ Դու գիտես, միգուցե դա ուրիշների համար թվա, թե մենք ամեն օր դրա մեջ ենք, բայց հավատա, իմ սիրելի կինը ամեն օր դրա մասին ինձ համոզում է, ես չեմ համաձայնվում, բայց դրա համար իմ համար ես պետքա շատ որպես երաժիշտ ցանկանամ, որ ինչ որ մեկը դու այդ երգեմ, դա դու ես։ Էլինա նոր ասաց ցնդելու արտահայտություն, Էլի, ես շատ երջանիկ եմ։ Ինձ համար դա ամենակարևորն է, Էլին ջան, ուզում ինձ այսպես հասկանաս, ես մի քիչ կուզենայի մրցույթում աշխատել ուրիշ կուլտուրայի հետ, տեսնել ինչ տեսակ է այդ կուլտուրան, ինչ կարող եմ իր հետ անել։ Դրա համար ես քեզ ներողություն եմ խնդրում, ես կուզենայի շարունակել Ռոդրիգեսի հետ, բայց մեր խոստումը ուժի մեջ է։ Նախագծում է Դավիթ Ռոդրիգեսը։ Եվ մենք շարունակելու ենք իրար հետ աշխատել, ես ու դու։ Շատ շնորհակալ եմ, բոլորից շատ ուրախ եմ, muchísima gracias, de verdad, por todo, por todo el cariño, para mí estar aquí es una gran oportunidad, estoy muy, muy, muy feliz, y espero poder recompensarles con muchísimas y con buenas canciones, tanto en español como en armenio. Muchísimas gracias, Shat shnorhakal em, merci. Շատ շնորհակալ եմ բոլորից և ամենից, և հուսով եմ, որ այն ինձ ինչ որ տրվում է Հայաստանի ձայնում, ես կկարողանամ թե հայերեն և թե իսպաներեն երգերի միջոցով կարողանալ հետ տալ ժողովրդին։ Այ հիմա եկել է այն կարևոր և հաճելի պահը, երբ ես հայոց լեզվով հիշեցնում եմ Սոննա, որ դուք ունեք հնարավորություն սեղմելու կարմիր կոճակը։ Այո, մենք ունենք հրաշալի արտիստներ, որոնք դեռ պետք է ելույթ ունենան, սակայն սա էլ է կարևոր և էական պահ, որպեսզի դուք օգտագործեք այդ միակ հնարավորությունը։ Լսում ենք Էլինայի խոսքը և ըստ այդմ կտեսնենք, թե ինչ տեղի կունենա։ Շատ երջանիկ եմ այս խոսքերի համար, շատ ուրախ եմ Դավիթի համար, և շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորին, ովքեր որ այսքան ժամանակ մեզ հետ աշխատել են, մեզ աջակցել են, բոլորին, և ուղղակի ձեր խոսքերից հետո էլ խոսքեր չեմ գտնում։ Սա, ես չգիտեմ, սա վատություն է, թե լավություն, բայց Էլինա Մարգարյանը նախագծում է, և Հայկոս նշացեք, նաև է Սոնայի դիմից է, բրավո, համեցին։ Գնակո մարս շիմոտ։ Նախկին մարզիչը Հայկոն և ներկայիս մարզիչը Սոնան։ Ոյդի, կամում, ումնիցը, նորը շնադիմ է, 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 նորը